Այդպետիազ մեզ իչարեն, զիքոյ արկայություն և զորություն և փառքավիտյանս ամեն։ Անուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու ամեն։ Գիտեք, այսօր մտածեցի, որ կուզեի միասին խոսենք ու քննարկենք Աստվածաշնչյան առակներից մեկը, որը հատկապես հայտնի է որպես չար մշակների առակ անունով, վստահ եմ երբևէ լսել եք, փորձեմ կարճ վերապատմել առակը, հետո անցնենք խորհրդին առակի։ Ուրեմն առակում ասվում է հետևյալը, որ մի մարդ այգի տնկեց, ցանկապատեց այգին և աշտարակ շինեց այգու մեջ և ասում է այդ այգին վարձակալական հիմունքներով տվեց մշակների, որպեսզի այգին մշակները մշակեն և ասում է, որ հեռացավ մի ուրիշ օտար երկիր։ Ասում է, երբ որ ժամանակը հասավ, ուղարկեց իր ծառաներին, որպեսզի իր բաժինը ստանա, բերքի իր բաժինը, իր հասանելիքը ստանա։ Եվ ասում է, առաջին ծառան եկավ մշակների մոտ, մշակները փոխանակ նրան տային իր հասանելիքը, տիրոջ հասանելիքը, փոխարենը վերցնում ու ծեծում են ծառային։ Ծեծում են ծառային և ասում են, գնա, մենք քեզ ոչինչ չենք տալու։ Ծառան գնում է, պատմում է տիրոջը իր ծեծի մասին, իր չարչարանքների մասին, տերը երկար մտածելուց հետո ասում է, լավ, միգուցե չեն ճանաչել, գուցե չեն հասկացել, ուղարկում է մեկ ուրիշ ծառայի։ Մեկ ուրիշ ծառա է գնում նույն մշակների մոտ, ասում է, որ ինձ տերը ուղարկեց, որպեսզի բերքի իր բաժինը տակի ինձ, ես փոխանցեմ իրեն, և ինչ է լինում, այս երկրորդ ծառային էլ են ծեծի ենթարկում։ Երկրորդ ծառային ծեծում են, դուրս են գցում ցանկապատից, և սա էլ գալիս է էլի տիրոջ մոտ, ասում է, տեր ինձ էլ չընդունեցին, ինձ էլ չընկալեցին։ Եվ ինչ է լինում, հաջորդ ասում է, լավ, մի վերջին անգամ փորձ անեմ, երրորդ անգամ էլ փորձեմ ինչ-որ մեկին ուղարկելու, և ուղարկում է երրորդ ծառային։ Երրորդ ծառային էլ ասում է, ոչ միայն դաժանաբար ծեծի են ենթարկում, այլև գանահարում են, այսինքն փայտերով, քարերով էլ են խփում, որպեսզի չվերադառնա այդ ծառան։ Գալիս է նաև այս ծառան իր տիրոջ մոտ և ասում է, գիտես ինչ, ինձ էլ չընդունեցին, ես էլ չկարողացա։ Տերը բնականաբար նեղսրտում է, մտածում է, ինչ պիտի անի, և ասում է, լավ, թերևս իմ որդուն ուղարկեմ, եթե ծառաներիս չճանաչեցին, եթե ծառաներիս արհամարհեցին, գոնե որդուցս կամաչեն և որդուս կտան իմ հասանելիքը։ Երբ որ ծառաները տեսնում են, որ որդին է գալիս մշակների մոտ իրենց բաժինը ստանալու, ասում են, դե սա ժառանգն է, այսինքն տիրոջ զավակն է և այս ամենը, ինչ որ մենք այս պահին մշակում ու տնօրինում ենք իրենն է։ Ասում է, եկեք սպանենք ժառանգին և ժառանգությունը մեզ մնա, սեփականացնենք ժառանգությունը։ Այդպես էլ անում են, վերցնում են, հանում են դուրս այգուց, որդուն այս անգամ, հանում են դուրս որդուն այգուց և ասում է սպանում են որդուն։ Եվ ավարտելով առակը, Քրիստոս ասում է, հիմա երբ որ Տերը գա, ինչ կանի ծառաներին, արդյոք չի վերցնի այդ այգին չար մշակներից ու չի տա ուրիշ մշակների, որոնք բերքը ժամանակին կհասցնեն։ Այսքանով ավարտվում է առակը և մի տեսակ թվում է, թե առակը կիսատ է մնում իրականում, քան ավարտվում է, որովհետև ի վերջո չենք իմանում, Տերը եկավ, չեկավ, վերցրեց այգին, չվերցրեց, տվեց ուրիշ մշակների, թե ոչ։ Կներես մի հատ հարց տալու։ Տերը Աստված է, որը տնկում է այգին, որը լայն իմաստով ամբողջ աշխարհն է, մեզ շրջապատող բնությունը, ծառերը, այն ամենը, ինչ որ մեզ է շրջապատում, իսկ ավելի նեղ իմաստով Իսրայելն է հատկապես, քանի որ Քրիստոս առակը պատմում էր հրեաների համար։ Եվ ասում է Աստված այս աշխարհը ստեղծեց, չէ, տվեց մարդկանց, որպեսզի մարդիկ մշակեն։ Եվ ասում է, ինչ էր պահանջում, ընդհանրապես իր բաժինն էր պահանջում, իր հասանելիքն էր պահանջում, որը մարդիկ հրաժարվեցին տալ։ Հիմա ավելի նեղ իմաստով
այգին Իսրայելն էր, եւ Իսրայելը հրաժարվեց ընդունել որդուն, չէ՞, Հիսուս Քրիստոս գնաց հрьяաների մեջ քարոզելու եւ նրանք չընդունեցին։ Իսկ ծառաներին էլ կարող ենք համեմատել այն բոլոր մարգարեների հետ, որոնք Քրիստոսից առաջ եկան, հрьяաներին քարոզեցին, հորդորեցին դարձի գալ, բայց չեկան։ Ասում է ուղարկեց իր որդուն, որ գոնե որդու շնորհիվ դարձի գան, էլի չաշխատեց։ Տեսեք, ասում է այգուց դուրս բերեցին, նոր սպանեցին։ Եթե հիշում եք, Քրիստոսին էլ տարան քաղաքից դուրս խաչեցին։ Ասում է ինչ կլինի, երբ Տերը գա։ Սրա միջոցով է ապացուցում մեր այսօրվա կարգավիճակը։ Տեսեք, Աստված իբրև ժողովուրդ ընտրել էր հрьяաներին, ինչը տեսնում ենք 5 տակարանում։ 5 տակարանում Աստծո ժողովուրդը հрьяաներն են, Իսրայելն է։ Բայց նոր կտակարանում Քրիստոսի գալստությամբ, քանի որ նրանք չեն ընդունում Հիսուսին, զրկվում են Աստծո ժողովուրդ լինելուց եւ փոխարենը դառնում են հեթանոսներ Աստծո ժողովուրդ։ Այսինքն մենք բոլորս։ Հիմա, բայց սա մի տեսակ առաջին հայացքից մեզ հետ կապ չունեցող պատմություն է, առաջին հայացքից ինչ որ գեղեցիկ առակ է, որը արժի լսել, զարմանալ, կարծում եմ բոլորիդ մոտ էլ հարց կառաջանա, թե լավ, այս առակը ինձ հետ անձամբ ինչ կապ ունի, իմ կյանքին, իմ հոգուն, անձամբ ինձ ինչ ունի ասելու։ Հիմա տեսեք, մեզանից յուրաքանչյուրը իր կյանքում վստահաբար ինչ որ բան ունի։ Ամենակիչը մենք ունենք այն աշխարհը, որը տրված է մեզ բնությունը, գեղեցկությունը, թեկուզ այս եկեղեցին, որ ամեն ինչ Աստծո պարգևն է։ Ամեն ինչ Աստված ստեղծեց եւ տվեց մեզ։ Նախ Ադամին, հետո մեզ, չէ՞։ Հիշում եք Ադամին ինչ ասեց։ Ասեց մշակիր այդ ամեն ինչ, այսինքն Ադամին կարգեց որպես տնտես։ Հիմա այս նույն տնտեսը դառնում է մշակ ուրիշ բառով առակի մեջ, այսինքն մենք կոչված ենք Աստծո ստեղծած այգին, որը աշխարհն է, մշակելու։ Ուրիշ առաքելություն մենք չունենք մեծ հաշվով։ Եթե մենք մշակենք այն ամենը, ինչ որ մեր շրջապատում է, եթե մենք աշխարհը զարգացնենք, մենք դրանով ինքներս մեզ ենք զարգացնելու։ Եթե հիշում եք, Աստված ասաց սրանից հետո պիտի հողի վրա աշխատես, չէ՞, Ադամին, որ ասես քո քրտինքով հողը պիտի մշակես։ Ադամը ինքը հողն էր, եւ երբ որ Աստված ասում է հողը պիտի մշակես, ուզում է ասել դու քեզ էլ պիտի մշակես։ Այսինքն մեզանից յուրաքանչյուրը այստեղ ամեն մեկս մշակներ ենք, որ կոչված ենք ոչ միայն մշակելու աշխարհը, մեր շրջապատող տիեզերքը, ինչպես որ Ադամը, այլ նաեւ հենց ինքներս մեզ աշխատելու մեզ վրա, զարգանալու եւ դառնալու այն մարդը, որը պետք է Աստծուն։ Գիտեք, դժվար է գալ այդ եզրակացության, որ ես պետք եմ Աստծուն։ Աստված միշտ մեզ պետք է, չէ՞, մենք միշտ կարիքը զգում ենք եւ հաճախ նեղվում ենք Աստծո բացակայությունից, ասում ենք, դե Աստծո կարիքը կա, իսկ ինքը չկա, կամ մենք չենք զգում։ Բայց այլ հարց է, մենք Աստծուն պետք ենք, անշուշտ պետք ենք, բայց արդյոք այն կարգավիճակով, որով հիմա ենք, այսինքն միթե մենք զարգանալու կարիք չունենք, մենք ինքներս մեզ հղկելու, մշակելու կարիք չունենք։ Եվ որ ամենակարևորն է, ինչի շուրջ որ առակի խնդիրն էր, պտուղ տալը Տիրոջը։ Լավ, մեկը կարող է ասել, ես ինչ պտուղ պիտի տամ Տիրոջը։ Ամենապարզ իմաստով Տիրոջ բաժինը տալը նշանակում է գոնե օրական մեկ անգամ աղոթք անելի սրտե։ Ամեն անգամ գոնե մեկ պահ գիտակցել, որ այս ամեն ինչը մեզ է տրված, մենք մշակներ ենք, որ ի վերջո որևէ բան ոչ թե սա իմ մեքենան է, սա քո տունն է, սա իմ տարածքն է, սա իմ սահմանն է, այլ ամեն ինչ Աստծո տնտեսությունն է եւ մենք կարգված ենք այս ամենը մշակելու, զարգացնելու եւ սրա մեջ մենք ինքներս զարգանալու։ Եվ որ ամենակարևորն է, տեսեք, այսօր հատկապես 21-րդ դարում ինչքան որ դարը զարգանում է, մարդիկ մտածում են կարիերայի մասին, մարդիկ մտածում են ինչ-որ խելահեղ բարձունքների հասնելու մասին եւ մոռանում են, որ ի վերջո այդ ամենը անհնար է, եթե չլինի Աստծո ներկայությունը։ Ուրեմն Աստծուն պտուղ տալը առաջին հերթին նշանակում է աղոթք անել, խոսել Աստծո հետ, հիշել, շնորհակալություն հայտնել այն ամենի համար, ինչ որ տվյալ պահին ունես։ Եվ երկրորդ իմաստով
ավելի լայն իմաստով, ինչը չէ պտուղը, վստահաբար ձեր կյանքում էլ այդպիսի դեպք եղած կլինի, երբ որ մեկը ծառ է տնկում, օրինակ, չէ, ծառը մի փոքր դուրս է գալիս իր սահմանից, իր դարպասից, չգիտեմ, պարսպից, ուրիշներն էլ են օգտվում, հիմնականում երեխաները, մեծ մարդիկ չգիտես ինչու մեկ-մեկ ամաչում են փոկել, բայց երբեմն նաև փոկում են։ Հիմա ինչ է խորհուրդը, հա, այսինքն պտուղը մի բան է, ծառը մի բան է, որը դու տնկում ես, բայց դու չես միայն օգտվում դրանից, այսինքն դա բարիք է, որից կարող են օգտվել նաև ուրիշները, եւ հենց այդ սկզբունքով, այսինքն Աստծուն պտուղ տալ նշանակում է ստեղծել մի բան, որից կօգտվես ոչ միայն դու, այլ նաև օգուտ կտաս մյուսներին։ Քո հնարավորության չափով, չգիտեմ, թող գիտնականը գիրք գրի, իրենից հետո մեկ ուրիշին զարգացնի, ասենք, չգիտեմ, հող մշակողը թող մշակի բանջարեղեն, որից մյուսները կօգտվեն, եւ այսպիսի պարզ բաներ են, այսինքն մենք հաճախ Աստծուն մեր կյանքից դուրս, շուտ տիեզերքից դուրս ենք պատկերացնում եւ անհավանական ենք պատկերացնում, իսկ իրականում Աստված այնքան ներկա է մեր կյանքի մեջ, շատ մեր կողքին, մեր մեջ, հենց այս գիտակցությունն է, որ պիտի մեր մեջ արթնացնենք, որ Աստված մեզնից դուրս չի, Աստված մեր մեջ է, այս տաճարում է, հենց հիմա այստեղ է։ Եվ այդ մի պահի զգացողությունը եթե ունենանք, մեր կյանքը կփոխվի։ Ընդամենը մի պահ, եթե զգանք Աստծո ներկայությունը հենց հիմա։ Ու ի վերջո ինչ եմ ուզում ասել, տեսեք հրեաները զրկվեցին Աստծո ժողովուրդ լինելու կոչումից։ Եկեք մի հատ մենք մեզ հարց տանք, մենք որ հեթանոս լինելով կոչվել ենք դառնալու Աստծո որդիներ, մենք արդյոք Աստծո պտուղը ժամանակին հասցնում ենք։ Մենք ինքներդ ձեր մեջ մտածեք, օրական գոնե մեկ անգամ աղոթք անում եք, թե չէ։ Օրական, տեսեք ժամերկությունը շատ լավ է, բայց առանձնական աղոթքի համար ունենում ենք 5 րոպե, քնելուց առաջ, ինչ որ վիդեո նայելու փոխարեն կամ չգիտեմ, ինչ որ բան մտածելու փոխարեն աղոթք անում ենք, թե չէ։ Խոսում ենք Աստծո հետ, ամփոփում ենք օրը, շնորհակալություն հայտնում ենք այդ օրվա համար։ Այս փոքր բաների մեջ է Աստված եւ որ ամենակարևորն է հենց սա է Աստծուն պտուղ տալը։ Եվ ասում է իր ժամանակին պտուղ պիտի տա։ Այսինքն այդպես չի լինի, որ դու ինչ որ նեղության պահին Աստծուն կանչես, մեկ էլ Աստված քեզ օգնի, գնաս մի հատ շնորհակալություն հայտնես, համարես, որ դու պտուղ տվեցիր, դու քո անելիքը արեցիր։ Գիտեք, շատ հաճախ մեր կյանքում լինում են ձախողումներ եւ շատ հաճախ մենք ինչ որ բաներ կորցնում ենք մեր կյանքից, շատ հաճախ։ Եվ երևի հենց այդ կորուստների պահին է, որ ամենաշատը զգում ենք Աստծո ներկայության կարիքը։ Հովհաննես Թումանյանը մի շատ գեղեցիկ քառյակ ունի, որ, չգիտեմ, ապշեցնող քրիստոնեական քառյակ է, ձախողումների մասին հենց, ասում է, ամեն անգամ քո տվածից, երբ մի բան ես դու տանում, ամեն անգամ, երբ նայում եմ, թե ինչքան է դեռ մնում, զարմանում եմ, թե ով շռայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Հիմա գիտեք, այս առակի մեջ երևի ամբողջությամբ քրիստոնեությունը կարող ենք տեսնել։ Եթե մենք գոնե մի պահ գիտակցենք, թե ինչքան անարժանաբար, ինչքան մեծ բաներ ունենք մեր կյանքում, մենք երբեք չենք ֆիքսվում, թե ինչ ունենք։ Մենք միշտ ֆիքսում ենք, թե ինչ չունենք, ու ցավը նրանում է, որ ֆիքսում ենք միայն նյութական բաները։ Ասենք, մեկը, որ հարցնես մեկին ինչի կարիք ունես կամ ինչ չունես, մեկ ասի տուն, մեքենա, փող, բայց դժվար ինչ-որ մեկը ասի, ասենք, չգիտեմ, ես իմաստության կարիք ունեմ։ Օրինակ Սողոմոն իմաստուն է հենց եզակի էր դրանով, չէ՞, երբ որ Աստված պիտի ասեր, թե Աստծուց ինչ եք անում, ասեց իմաստություն եմ ուզում։ Փող չուզես, տուն չուզես, մեքենա չուզես։ Μα գիտեք, ասածս ամփոփելով այն է, որ մենք ի վերջո սեփականատեր չենք։ Մենք ոչ մի սեփականություն չունենք, անգամ մեր կյանքը մեր սեփականությունը չէ, Աստծուն է պատկանում։ Անգամ մենք մեր տնտեսն ենք, մենք մեր մշակն ենք, մեր մարմնի, մեր անձի։ Եվ մենք ընդհանրապես կոչված ենք ժամանակավոր մշակելու մեզ։ Ու երբ որ ժամանակը գա, պիտի Աստված մեզնից պահանջի, ասի, օրինակ դու ինչի հասար քո կյանքում, դու քեզ ինչպես մշակեցիր, դու քո շրջապատը, նախ առաջին հերթին դու քեզ պիտի մշակես, աշխատես ինքդ քեզ վրա,
Եվ հետո որ ամենակարևորն է փորձես շրջապատիդ էլ ինչ-որ բան տա։ Ի վերջո մարդը միայնակ ոչ մի բան է, մարդը հասարակության մեջ պիտի դրսևորի իրեն։ Մարդը եթե դիմացինի մեջ Աստծուն չտեսավ, տեսեք ասում եմ, չէ, բոլորիս մեջ է Աստված։ Եթե դու մեկի մեջ Աստծուն չտեսար, դու դժվար Աստծուն ուրիշ տեղ գտնես։ Այ հենց այդպես էլ կմնա Աստված տիեզերքից դուրս, ինչ որ գահի վրա նստած կմնա ողջ կյանքում քեզ համար։ Ուրեմն հիշելով, որ մենք ժամանակավոր մշակներ ենք, անգամ մեր կյանքը չէ ժամանակավոր է, մի օր բոլորս էլ պիտի մահանանք եւ թեկուզ ընդունեք, որ հենց այդ պահն է ժամանակը, որ Աստված պիտի հարցնի դու ինչ պտուղ տվեցի, դու ինչի հասար քո կյանքում։ Ուրեմն պիտի աշխատենք մեզ վրա, մշակենք մեզ, մեր շրջապատը եւ նյութական եւ հոգեվոր իմաստով։ Հնարավոր չի միայն հոգեվոր իմաստով լինել, գիտեք, ասենք հնարավոր չի, եթե եկեղեցու կողքը տեսնենք, ասենք աղբետ հափած չվերցնենք, բայց ասենք մենք գալիս ենք եկեղեցի աղոթելու։ Այսինքն մշակ լինելու հոգեբանությունը պիտի մեր մեջ լինի եւ նյութական եւ աշխարհիկ իմաստով, որպեսզի մշակենք մեր այգին, սարքենք մեր տունը, օգնենք մեր ընկերներին, մեր բարեկամներին, հարևաններին, բոլորին եւ վստահ լինենք, որ արժանի ենք լինելու Աստծո ժողովուրդ կոչմանը, որ Աստված մեզնից մեր այգին, մեր շնորհները, մեր տնտեսությունը մի օր չի վերցնելու։ Եվ երբ որ Աստված գա ու հարցնի դու իբրև մշակի ինչ արեցիր, գոնե մի բան կունենանք անելու։ Ուրեմն ամփոփելով ուզում եմ մի քանի րոպե ամենքս խորհրդածենք դրա մասին, թե իբրև երբևէ մեզ մշակի դերում պատկերացրել ենք, որ մենք հենց մշակ ենք, եւ երկրորդ ամենակարևոր հարցը, մենք Աստծուն իր պտուղը տալիս ենք, թե ոչ։ Օրական գոնե 5 րոպե տալիս ենք Աստծուն, թե ոչ։ Այ հենց այս մտքերով կուզեմ եզրափակենք այս բանի խոսքը ու մտածենք, որ մենք կոչված ենք մշակ լինելու, ոչ թե տեր, այլ մշակ ու տնտես։ Ամեն։